Վարկամներ ողջույն Ամերիկայի ձայնի հայացք Ամերիկա հաղորդաշարով ձեզ հետ Ինեսսա Մխիթարյանն է։ Դիտեք մեր այսօրվա հաղորդմանը։ Արմավիրի զարգացման կենտրոնի հիմնադիր Նաիրա Արաքելյանի մի կնոջ պատմությունը։ Նյու Յորքի Բրայթոն Բիչ ռուսալեզու թաղամասում անհանգստացած են Ուկրաինայի իրավիճակով։ Խարկովից Հայաստան Արաքսիա Պարսամյանի ճանապարհը։ Նաիրա Արաքելյանը տարիներ առաջ հիմնել է Արմավիրի զարգացման կենտրոնը, որն այսօր իր տխուր կյանքով ապրող քաղաքում հույսի ու լույսի կենտրոնի է վերածվել։ Ինչն է օգնել այս կնոջը հավատալ իր ուժերին շրջապատող մարդկանց կյանքը ավելի լավը դարձնելու համար։ Ինձ սիրում սրտի կանում ես նվիրելու։ Մայրիկ ես։ Հաստատ։ Անպայման։ Շատ սիրում եմ։ Որ ես նոր էի մեքենա վարում, շատ ժամանակ փողոցում լսում էի, ասում էին, վայ, տեսեք կին վարորդ։ Բայց ոնց որ ես այն դրոշակակիրներից էի ու հիմա այնքան ուրախանում եմ, որ շատ կանայք են մեքենա վարում ու արդեն այստեղ սովորական է դառել այդ երևույթը։ Բայց օրինակ ունենք գյուղական համայնքներ, որ միևնույն է, երբ որ գնում են ուղեկին կին են տեսնում, հատկապես երեխաները հետևից հետ վազում են, ասում են, տեսեք, տեսեք վարորդի կիներ։ Երբեմն ինքս ինձ մտածում եմ, ինչու եմ այսքան հոգսաշատ, ինչու եմ այսքան պրոբլեմներ վերցրել ու առաջ գնում, բայց ամեն անգամ կենտրոն մտնել դուրս գալուց հետո հասկանում ես, թե ինչքան մարդու ես ձեռք մեկնում աջակցության, ինչքան ընտանիքների կողքի ես կանգնած, և արդեն դրանից քեզ բավարարված ես զգում, որովհետև հասկանում ես, որ քո գործունեությամբ ինչ-որ բան փոխում ես աշխարհում։ Մեր փոքրիկը ինքնուրույն արդեն քայլում է մասնագետների աշխատանքի արդյունքում, մոտ 1 կիլոմետր հեռավորություն ինքնուրույն հաղթահարում է և դա մեծ ձեռքբերում է։ Ապրիվ Անուշը, ապրի։ Երևանում գրեթե բոլոր տեսակի ծառայություններ կան, բայց Արմավիրի մարզում ապրող բնակչության համար, նույնիսկ որ այդքան մոտ ենք մենք Երևանին, միևնույն է, այդ ծառայությունները հասանելի չեն։ Ու մենք մեր առջև նպատակ դրեցինք, որ ոչ թե մարդիկ պետք է մոտենան ծառայություն մատուցողներին, այլ ծառայությունը պետք է մոտեցնենք մարդկանց, և փորձեցինք Արմավիրում հիմնել մի քանի սոցիալական ծառայություններ, դրանք երեխաների աջակցության կենտրոնն է, հաշմանդամություն ունեցող անձանց աջակցության կենտրոնը, տարեցների տնային խնամք և այսօր չտեսնող անձանց համար ունենք իրականացվող ծրագիր։ Այսեք մեր աշքին։ Ստեղերի ունենք, նայեք արդեն կարմիր։ Փորձել ենք սոցիալական ձեռնարկատիրություն ստեղծել, շատ ժամանակ հասարակական կազմակերպությունները կայուն ֆինանսավորում չունեն և որպիսի որոշակի ժամանակահատված կարողանանք մեր հոգսերը հոգանք կամ համաֆինանսավորում ստեղծենք ՀԿ-ի կարիքները հոգալու համար, հիմնել ենք այս ջերմոցը և զբաղվում ենք սոցիալական ձեռնարկատիրությամբ ու ամբողջ շահույթը ուղղվում է ՀԿ-ի կանոնադրական նպատակների համար։ Իրականում ես ինձ չէ,
Բայց կողքից բոլորին թվում է, որ ես շատ ուժեղ եմ։ Բայց երբ որ ինչ-որ դժվարությունների եմ հանդիպում ու մեջս մեծ ուժ եմ գտնում, որ կարողանամ ամեն ինչ հաղթահարեմ, որովհետև յուրաքանչյուր դժվարությունից հետո ունենում ես որևէ ընտրության հնարավորություն ու պիտի մտածես, որ որն է ճիշտ քայլը, որն է այդ ընտրության ճիշտը։ Բայց ես իմ օրինակով փորձում եմ որպես կին օրինակ ծառայել, որ կանայք զգան, որ իրենք էլ մեծ կարող ունեն, իրենք էլ կարող են իրականում այդ վստահությունը, ուզում եմ իմ օրինակով տարածել մարդկանց վրա։ Քանի դեռ պատերազմ չկա, դու չես կարողանում խաղաղության արժեքը հասկանալ, բայց երբ որ տեսնում ես պատերազմի կադրերը, արդեն հասկանում ես, որ խաղաղության արժեքը ամենամեծն է։ Գիտեք, այսօր նույնիսկ երեխաները, երբ որ չեն էլ տեսել պատերազմ, բայց այնքան լուրերով տեսնում են այդ ամեն ինչը, ու դա չի կարող երեխայի հոգեբանության վրա չանդրադառնա։ Ես օրինակ երբեմն մտածում եմ, որ մենք բնակարանից բնակարան ենք տեղափոխվել, բայց նույնիսկ այդ իմ հին բնակարանի հիշողությունները մինչև հիմա իմ մոտ կա, բայց պատկերացնում ես, երբ որ մարդը ամեն ինչ կորցնում է ու հայտնվում է անորոշ վիճակի մեջ, ու ուզում ես այդ երեխայի հոգեբանության մեջ մտնել, հասկանալ, իր հետ վերապրել, չգիտեմ, դժվար է։ Հոպլի Վանուշը, ոնց ենք, ես շատ ենք սիրում, ու ապրի իմ տղան, ապրես, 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 ես ինձ սիրում աստրիկա, ես ով ա դրել, պասատում, ինչ ես արել, որ աստրիկա դրել, Անգիրամարով, ոյ դու ապրես, իսկ աստրիկի ինչ գույն է, կարաս ասես, ինչ գույն աստրիկ է, միջին է, Մամուշը կգեմ։ Ապրես, իսկ կողքեր է։ Ոսկե։ Ոսկե գույն։ Ոյ դու ապրի ինտը։ Ինչ սիրում մոտիկներ ունես, Մամուշ։ Ինչ սիրում տղա ես մտավրցել, չէ։ Բա որ մեծանաս ինչ կան սիրում ես էլ մելու։ Գիտես։ Դե միշտ գլուխը բարձր, ուղը բարդ, այդ այն, այս այդ տղամարդու պես, ապրի ինտ տղայն։ Ուզում եմ, որ քո աստղիկները շատ-շատ անան, ձեռքիդ վրա տեղ չլինի, լավ։ Նյու-Յորքի ամենամեծ ռուսախոս բնակչություն ունեցող Բրայթեն Բիչում ռուս-ուկրաինական պատերազմի շունչը ևս զգացվում է։ Տեղի ունեցողի մասին շատերը նախընտրում են լռել կամ արտահայտվում են խորը ցավով։ Այստեղ օրեցորի նշանաջակցություն ավելանում են ուկրաինական խորհրդանիշները, փոխվում ռուսական անուններով խանութների, ռեստորանների վահանակները։ Ռուսաստանի համախորհրդանշական վահանակը Բրայթեն Բիչի ամենահայտնի ռուսական այս խանութում չակերտավոր ասած անհամացավ ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով։ Խանութն անվանափոխել է սեփականատերերի վրդոմունքն ու վերաբերմունքն է պատերազմի հանդեպ։ Փետրվարի 24-ին պատերազմը մտել է Ուկրաինա ու անգամ հասել Նյու-Յորքի ամենամեծ, ամենահայտնի ռուսախոս համայնքով հայտնի Բրայթեն Բիչ։ Նյու-Յորքի ամենամեծ ռուսական, նախկին սովետական միության երկրներից ԱՄՆ տեղափոխված բնակչությամբ հայտնի Բրայթեն Բիչում Ատլանտյան օվկիանոսից փչող գարնանային քամուց բացի վերջին օրերին պատերազմի շունչն էլ է սկսել զգացվել։ Ես ուկրաինացի եմ, արտասում եմ պատերազմի առաջին օրից սկսած։ Հայրս արդեն թողել է Բրայթենը մի քանի օր առաջ։ New York Times-ը նրա ու իր ընկերների մասին հոդված էր գրել, այն մարդկանց մասին, ովքեր թողել են Ամերիկան ու գնացել կռվելու Ուկրաինայում։ Ես շոկի մեջ եմ պատերազմի համար, Պուտինը սխալ է անում, հիանալի երիտասարդներ են զոհվում և հանուն ինչի։ Ես եմ ագուն ձեզ եմ ու ինչ որ ասաց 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 ասաց
Ուկրաինական դրոշի գույներով ժապավենները Ուզբեկ Ֆերուզայի կտորեղենի խանութում վերջին շրջանում ամենաշատն են սպառվում։ Ֆերուզան ասում է, սկզբում միայն ժապավեններ է վաճառել, հետո մտածել է, գուցե հաճախորդների գործը մի քիչ է հեշտացնի։ I was waiting, and then I thought to myself, I have ribbon, I have fabric, so why I cannot make them? Որովհետև շատերը սկզբում հարցնում էին, և ես մտածեցի ու ինքս ինձ ասացի, կտորները ունեմ ու հիմա էլ պատրաստիները չկան։ Եթե անգամ առցանց էլ պատվիրեն, ժամանակը քիչ է, որովհետև շատերը գնում են ցույցերի Վաշինգտոն, Չիկագո, Մանհեթեն, ու նրանք դրոշների, ժապավենների կարիք ունեն։ Ռուսական շատ խանութներ, ռեստորաններ պատերազմի հանդեպ իրենց բողոքն արտահայտելու համար այս նշաններից բացի անուններն են սկսել փոխել, բայց այս գրախանութում անվանափոխության չեն պատրաստվում։ Իրենք թե ռուսալեզու, թե ուկրաիներ են գրքեր են հիմնականում վաճառում։ I'm very sad about that. I have a friends in Ukraine and relatives, and I have a friends in Russia. Ես շատ տխուր եմ այս ամենի համար, ընկերներ ու հարազատներ ունեմ եւ Ուկրաինայում եւ Ռուսաստանում։ Մարդիկ ուրախ չեն եւ սպասում են այս ամենն ավարտվի։ Մարդիկ չեն հասկանում, ինչ է այս ամենի պատճառը։ Ռոշենա, հեսա Ռոշենի Կիևսկի տորտնա։ Գրախանութի հարևանությամբ գործող ռուսական այս խանութում արտավազդը ցույց է տալիս ամենապահանջված ուկրաինական ապրանքները։ Ասում է, և ռուս, և ուկրաինացի աշխատողներ ունեն ու ամեն բան անում են, որ պատերազմը չքանդի իրենց միասնությունը։ Ոչ մի լարվածություն չկա խանութում, բոլորը միմյանց նկատմամբ վերաբերվում են շատ լավ, խանութի աշխատակիցներն էլ բոլորս, այո, կան և ուկրաինացիներ խանութում, և վերաբերվում ենք միայն խաղաղասիրությամբ։ ԱՄՆ-ի արևելյան մասում գտնվող Բրայդենբիչը հայտնի էր ամենամեծ ռուսախոս համայնքով։ Ռուս-ուկրաինական պատերազմի մասին այստեղ շատերը նախընտրում են լռել, փոխարենը խոսում են տարբեր խանութների, սննդի կենտրոնների մուտքերի մոտից օրեցօր պակասող ռուսական անուններով վահանակներ։ Սոնա Հակոբյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորք։ Խարկովում բնակվող Արաքսիա Պարսամյանի կյանքը փոխվեց միակ ընթարթում։ Շաբաթներ առաջ մենք նրա հետ զրուցեցինք Խարկովից։ Հետո նա ստիպված լքեց իր հայրենի քաղաքը և երկար ճանապարհ անցնելով վերջապես հասավ Հայաստան։ Նա Ուկրաինայում թողել է որդուն, իր տունն ու իր կյանքը։ Վտեմ տբե մուշկո, դորոգենք չպորուշկո, նաշը տի տնկա բջոլա, տոբի մետ բրդոլա։ Ну хорошо, мяка, гуна, карми, карми. Ես ապրում եմ Խարկովում արդեն 38 տարի։ Ամեն ինչ լավ էր կյանքում, բայց այս վերջի օրերը շատ անհանգիստ ենք։ Մեր կյանքը մի քիչ փոխվել է, վախենում ենք։ Մեր մոտ կրակոցների ձայներ ենք լսում քաղաքում։ Եվ սպասում ենք, որ մի օր կհարթվի, կհանգստանանք։ Մենք շատ անհանգիստ ենք այս կյանքի հետ։ Երեխաներ ունենք, թորնիկներ ունենք, բոլորի մասին անհանգստանում են, բայց սպասում ենք, որ ամեն ինչ կհարթվի և լավ կլինի։ Սված իրենց պահապան լինի։ Մեկ շաբաթ Խարկովի ապաստարանում 19 ժամ տարհանող գնացքում 7 օր Լվովում 16 ժամ Ուկրաինա-Լեհաստան սահմանին անցկացնելուց հետո Վարշավայում Վարշավա-Երևան թռիչքից առաջ Խարկովաբնակ Արաքսիա Պարսամյանը չվրիպելու համար հարազատներից բացի թղթից կարդում է այն մարդկանց անունները, ովքեր հայտնվեցին իր այս անհամեմատելի երկար ու անսպասելի ճամփորդության ընթացքում արեցին անհնարինը, հարազատացան մի քանի օրում։ Եվ ուզում եմ շատ-շատ շնորհակալություն ասեմ այստեղ Լեհաստանում լավ մարդիկ, հայ մարդիկ մեզի ձեռք մեկնեցին, օտար մարդիկ էին, մեզի գտան, մեզի օգնեցին ամեն ինչով, իսկ Լեհաստանը, Վարշավան, բան չի, ոնց ասում են, ռեզինիտ չի, տեղ չկա արդեն, այնքան ժողովուրդը շատ դժվար ձևով ամեն մեկը իր կյանքը այստեղ առայժմ պետք է դասավորի։ Ես հիմա գտնվում եմ Հայաստանում, իմ սիրելի քաղաք Երևանում, քույրիկիս տանը։ Միշտ ինչքան եկել եմ իմ հայրենիքը Հայաստանը, շատ ուրախության ենք եկել, շատ ամեն ինչը լավ է եղել։
ամեն ինչը լավ է եղել, շատ ուր բարեկամներ, ովքեր ունեմ, ընկերուհիներ, հարազատ մարդիկ, բայց այս անգամ նորից լավ ընդունեցին ուրախությունը, բայց այդ ուրախությունը սենց լավ կլիներ, սենց ուրախության ոգով կային Հայաստան, ոչ թե տխուր։ Костя, мой друг мальчик, сейчас в Украине. Остался в Украине. В подвалы ходят. Я знаю, что только Костя остался в Харькове. Даже других друзей я не встречала. Но еще моя подруга Милана со двора тоже осталась. Ну, моя подруга... Тоже куда-то уехала, Милана, но я не знаю. Чикитем. Անհայտ ժամանակով, իհարկե, ես չգիտեմ, մի շաբաթ կտևի, մի ամիս կտևի, երեք ամիս կտևի, կամ կես տարի, ես չգիտեմ, ոնց կլինի իրենց բանակցությունները։ Տեղավորվել են, կեր է, մի քիչ տեղավորվել է համար շատ, այդքան էլ հարմար չի, բայց ոչինչ, ապահովենք կարևորը, ճիշտ է, շատ մտածում ենք ամեն օր, կապի մեջ ենք իմ տղայի հետ և շատ տեղեր է լինում, որ առանց արցունքի չի անցնում մեր օրը շատ ժամանակ, շատ։ В Харькове мне нравятся какие-то звери маленькие. Например, котята, щенята. Ինձ շատ հարազատ է Հայաստանից հետո, ուղղակի որ տեսնում եմ այդ գեղեցիկ քաղաքը լրիվ փլատակների տակ, ժողովուրդագետնին պառկած, շատ ցավալի է, շատ 20 թվականի արցախյան պատերազմի ժամանակ ես միջև հիմա ուշքի չեմ եկել, ես տեսով չկար, որ չլացեի Հայաստանի համար, Արցախի համար, այդպես վիճակ էր, միջև հլա այդ վիճակից դուրս չեկաս, Ուկրաինայի վիճակը սկսվեց մեր մոտ, ես իմ շատ էի, շատ տխուր էի այդ վիճակը, շատ միշտ մտածում եմ Հայաստանի համար, ու ես զգացի նույն մեր, ասենք 100 տարվա կյանքը ոնց որ շարունակվեց, 100 տարվա կյանքը դու փախնում ես, բայց հանուն ինչի ես չեմ հասկանում, մանավանդ երկու ազգը, ռուսները, Ռուսաստանը, ուկրաինացիները, Ուկրաինան, իրանք սլավոնական ազգեր են, իրանք եղբայրներ են, սենց երկու եղբայրը քրոջը թշնամացրեցին, մեկը Ռուսաստանն է պաշտպանում, մեկը Ուկրաինա է, եւ վեճերը գնում, գնացել, այտենց վեճերերը շատ լինում, շատ։ Дед Мороз садится в сани, поздравляет детей он станет, всем подарки развезет, ведь приходит Новый год. Как он всюду успевает, этого никто не знает, как он помнит адреса, это просто чудеса. Дед Мороз и наши двери просто чудо надо видеть. Արաքսյան մեկն է այն միլիոնավոր մարդկանցից, ովքեր զրկվեցին իրենց բնականոն կյանքից, հայրենիքից, հարազատներից, ապագայից։ Хочешь быть крутой?
Բարեկամները այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, հետևեք մեզ նաև Ամերիկայի ձայնի օնլայն հարթակներում։ Կհանդիպենք։